Բարի օր բոլորին, այսօր կխոսեմ լեցիտին բիոհավելումի մասին։ Սննդային կենսակտիվ հավելում լեցիտին արևածաղկի։ Հիմք օրգանիզմի յուրաքանչյուր բջջի առողջության համար։ Լեցիտինը ֆոսֆոլիպիդների համալիր է, որոնք բոլոր բջջային թաղանթների մի մասն են և սահմանում են դրանց առաձգականությունն ու ամբողջականությունը։ Բարելավում է լյարդի աշխատանքը, արագացնելով թունանյութերի վերացումը, նվազեցնում է վատ խոլեստերինի մակարդակը, բարելավում է ուղեղի ճանաչողական գործառույթը։ Լեցիտինը բջջային թաղանթների հիմնական կառուցվածքային բաղադրիչն է, որն իր մեջ ներառում է ֆոսֆոլիպիդների։ Այն մասնակցում է ճարպերի խոլեստերինի և ճարպերում լուծվող վիտամինների A, D, E, K տեղափոխմանը, ինչպես նաև նպաստում է վնասված բջիջների վերականգնմանը։ Արևածաղկի սերմերը սննդային հավելումների համար լեցիտինի արժեքավոր աղբյուրն են, հարմար է ալերգիա ունեցողների համար։